uzuniany ուր է ալիկ հարությունյանը հոկտեմբերի 27-ի կարևորագույն վկան 안դրանիկ քոճարյանը դժգոհ է գործի բացահայտումից միայն երբլուր աիցելելով վազգենի շիրիմին գալով էլ զգում է նրա ուժը ուժ է ստանում այստեղ ձորքն է վազգենի ինքնն էլ իր զորքի գլխին այս վայրը մեզ միշտ սթափ մնալու հնարավորություն է տալիս այս մասին երբլուր զինվորական պանթեոնում լրագրողների հետ զրույցում ասաց Աջը պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը խոսելով հոկտեմբերի 27-ի ոչ իրագործության բացահայտման մասին Քոչարյանը նշեց, որ ինքը ոչ այս տարի ակնկալում էր, որ գոնե հոկտեմբերի 27-ի 25-ամյակին այս ցորցը լիարժեք բացահայտված կլինի եւ արդյունքները խիստ մտահոգիչ են։ Ուր է Պարոն Ոզունյանը։ Այս հարցը պետք է գլխավոր տվյալխազին հուզի։ Նա անհետացել է դատาวարությունը մկրատով կտրել են։ Իհարկե առանց պատվերի դա չէլ լինի։ Ուր է Ալիկ հարությունյանը, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմի ղեկավար, որովև է մեկը լսել է այդ մարդու մասին կարևորագույն վկայի չկա։ 25 հոկտեմբերին մենք հասանք առանց բացահայտման շատ վատ է գոնե բացահայտման հերանեկարի մասին հաղորդումներ պետք է լինեին, որ մարդիկ իմանան ինչ որ բան արվել է, իսկ բացահայտման համար 파론 Ջահանգիդյանի ղեկավարած քնչական խումբը թողել է հարուստ ժառանգություն։ Թող բարի լինեն կարթան տողատակերը, նշել է Քոչարյանը։ Ժառանգությամբ եւ նվիրատվությամբ հողամասեր եւ տներ, ինչը հայտարարել քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քարամյանը։ ՀՀ քննչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քարամյանը 2024 թվականի մայիսի 30-ին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով에 ներկայացրել 23 թվականին իր գույքի եւ եկամուտների տարեկան հայտարարագիրը, ըստ այդմ նա որպես նվիրատվություն 2016 թվականին ստացել է մի անձնյա սեփականությամբ հողամաս, որը գտնվում է Կոտայքի մարզի Ջրվեշ համայնքում։ Նույն մարզի Ծաղկաձոր համայնքում Քյարամյանը կրկին որպես նվիրատվություն է ստացել Միանձնիա սեփականության հողամաս, որպես նվիրատվություն 2016 թվականին ՔԳ նախագահը Միանձնիա սեփականությամբ 3 հողամաս է ստացել, որոնք գտնվում են Գեղարքունիքի մարզի Երանոս համայնքում եւ Նույն համայնքում կրկին որպես նվիրատվություն է ստացել անհատական բնակելի տուն։ Որպես ժառանգություն Քարամյանը ստացել է բնակարան, որը գտնվում է Երևանի Խանաքեր Զեյթուն վարչական շրջանում, որպես նվիրատվություն նույն վարչական շրջանում նա ստացել է անհատական բնակելի տուն։ Երևանի Արապկիր վարչական շրջանում վերջինս գնել է Միանձնյա սեփականությամբ ավտոտնակ։ Հայտարարագրի համաձայն 2010 թվականին նա գնել է 2014 թվականի արտադրության Mercedes-Benz Magna շի ավտոմեքենա, որը դարև վերջին պահպանվել է։ Կարամյանի բանկային հաշիվները տարեսկզբին կազմել են 10000 դոլար, որը տարեվերջին պահպանվել է 1494 դոլարով, որը տարեվերջին չի պահպանվել, նա տարեսկզբին որպես դրամական միջոց евրո չի ունեցել, որը տարեվերջին դարձել է 54 եվրո, 23578.5 դրամ, որը տարեվերջին դարձել է 184746.9 դրամ։ Կանխիկ դրամները ելել են 50000 դոլար, որը տարևերջին պահպանվել է, եւ 42 միլիոն դրամ, որը դարձել է 52 միլիոն դրամ։ ԿԿ նախագահի Տարվա եկամուտները կազմել են 27.820.686.79 դրամովից 632.15 դոլարը, նա որպես տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս եւ այլ հատուցում ստացել է Amio Bank PB-ից։ 27.574.123 դրամըլ կազմել է Keramiani HH քնչական կոմիտեից ստացած աշխատավարձը։ Լրացավ հոկտեմբերի 27-ի ոչ ըրագորցության 25-րդ տարին։ Այսօր լրանում է հոկտեմբերի 27-ի ոճրագործության 25-երորդ տարելիցը։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին հարցակում տեղի ունեցավ ազգային ժողովի վրա, երբ հերթական նիստին կառավարությունը պատասխանում էր падգամավորների հարցերին։ Սպանվեցին ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, վարչապետ Վազգեն Սարգսյանը, խորհրդարանի փոխնախագահներ Յուրի Բախշյանը եւ Ռուբեն Միրոյանը, падգամավորներ Արմենակ Արմենակյանը, Միքայել Քոթանյանը, Հենրիկ Աբราհամյանը եւ նախարար Լեոնարդ Պետրոսյանը, եւս 8 հոկի վիրավորվեց 91 մարտիլ Պատանդեր վերծվել։ Գերեվարված են եղել նաև นิสตը ลูซาบานոغ լերագրողները, որոնց որոշ ժամանակից ահաբեկիչները դուրս են թողել։ Վիրավորում ստացած падգամավորներին եւ կառավարության անդամներին նույնպես որոշ ժամանակից դուրս են թողել։ Պատանտ մնացած անձին ազատ են արձակվել հոկտեմբերի 28-ի ลูซาเดմին ահաբեկիչերի զենքերը վայր դնելուց եւ հանձնելուց հետո։ 2003 թվականի դեկտեմբերի 2-ին դատավճրով Երևանի կենտրոնն եւ Նորք-Մարաշ համայնքների առաջին ատյանի դատարանը ցմա ազատազրկման դատապարտեց Նաերի Հունանյանին եւ նրա հանցախմբի 5 անդամներին։ Հանցախմբի եւս մեկ անդամ դատապարտվեց 14 տարվա ազատազրկման։ Հոկտեմբերի 27-ին տեղի ունեցած ոչնակորցության ղեկավարը Նաերի Հունանյանն էր, որը նախկինում հայ հեղափոխական դաշնակցության anthame եղել իսկ 92 թվականին հերացվել է կուսակցության շարքերից։ Վեց դատապարտյալների թվում էր նրանց ղեկավար Նաերի Հունանյանը, նրա եղբայր Կարեն Հունանյանը, նրա մոր եղբայրը Վրամ Գալստյանը, Դերենիկ Բեջանյանը, Էդիկ Գրիգորյանը եւ Աշոտ Կնյազյանը։ Համլե Ստեփանյանը դատապարտվել էր 14 տարվա ազատազրկման։ Հայաստանը մա, ազատաձերկման դատապարտված Վրամ Գալստյանը հետագայում ինքնասպանություն գործեց, իսկ 14 տարվա ազատաձերկման դատապարտված Համլետ Ստեփանյանը հանկարծամահ եղավ հոկտեմբերի 27-ի գործով ձերբակալված Նորալ Եղիազարյանը, երբ գործը դեռ նախաքննության փուլում էր, ըստ աշտոնական վարկացի Նուբարաշենի մեկուսարանում էլեկտրահարվել է։ Այս տարվա օգոստոսի 28-ին Նուբարաշեն ԿՔՀ-յում մահացավ հոկտեմբերի 27-ի գործով ծմահդատապարտյալ Աշոտ Գնիազյանը, Նաերի Հունանյանը շարունակում է կրել պատիժը։ Այսօր ոչ մի հնարավորություն չունենք ադրբեջանց ու դեմ կռվելու ԵԿՄ նախագահ Ես կողում եմ սահմանազատմանը, որովհետև մենք այսօր ոչ մի հնարավորություն չունենք ադրբեջանց ու դեմ կռվելու։ Այս մասին այսօր Երավբլուր Պանթեոնում լրագրողների հետ զրույցում նշեց ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանը։ Գիտեք, որ 20 տարի ադրբեջանցիները ժամանակագից զենք զինամթերք էին առնում ժամանակագից տեխնիկաներ, իսկ մեր նախորդ իշխանությունները Ալանտ Հալանով էին զբաղված ասաց նա։ Անդրադառնալով Պանթեոնում հնչած մեծադրանքներին, թե իրենք ցախեցին Արցախը, Միքայելյանը նշեց։ Երկրապահը շարունակում է սարապետի թողած ավանդը եւ Երկրապահ 44-օրյա պատերազմին 4000 մարդով մասնակցել է Ղարաբաղում ինն ուղությամբ մարտական գործողություններին։ Տվել են 74.113 վիրավոր եւ 2020 թվականից մինչեւ այսօր Երկրապահը գտնվում է Հայաստանի պետական սահմաններին իր մարտական հերթապահությունն է իրականացնում արդեն 6 տվականակով։ Մոտ 7 ուղությամբ էլ հիմա մենք ենք պետական սահմանները পাহում։ Մեր գործը դա է ելել,ի սկզբանե եւ լինելու է։ Անդիմության ներսում բռնկված erdeh-ին այս անգամ Մամիջանյանը իր բաժին բենզինը պզածրեց, ու մեր ուղղված նրա խայթոցը։ Ինչ էր ասես, որ չեն արել այս зерքերը, մոր зерքերը հինավուրց ու նոր зерքերը։ Գրում է Սևակն իր հայտնի բանաստեղծության մեջ եւ նկարագրում գործողությունների այն համալիրը, որոնք անցել են քնդրու առարկա зерքերի գլխով։ Այդ 84-ամյա Հայդայի անցած քենսագրական ուղղ ցանոթանալիս առաջին բանը որ անցնում է մտքովը՝ այս բանաստեղծության ոճով բացականչելն է, ինչերի միջով ասես, որ չի անցել հինա վուրց ու նոր կուսակցությունը, ում հետ ասես կոալիցիա է, է կազմել, դաշնակցել նույնիսկ հեղափոխական այս իշխանության հետ։ Դա այո, բարիբունի մաստոփ, հեղափոխական դաշնակցություններ, ինչ նազանքով, երազանքով, բայց այսօր հա քարե շրջում, սարե շարժում, որ տապալի իր ողջունած Ժողովրդային շարժման արդյունքում իշխանության եկած ուժին, որի հետ բախտը ունեցել դաշնակցել 2018 թվականին Սերժ Սարգսյանի մերժվելուց հետո։ Իդեպ այս գործում իշխանությանը տապալելու Հոյիդան ունի համախոհներ, որոնք միաժամանակ Հոյիդայի ոչ վաղանցյալի քննադատներն են։ Մասնավորապես Սերժ Սարգսյանի գլխավորած ՀՀԿ-ն, որի հետ, հետ Հոյիդան կոալիցիոն հարաբերությունների մեջ էր, 18 թվականի ապրիլի ներությամբ նույնիսկ կողմեր քվյարկել Սերժ Սարգսյանի վարչապետ դառնալուն։ Մաչաթո բախտորաշպահին կտրուկ շրջաձգտած կատարեց կամ իրեն սիրելի λεκսիկոնով ասաց, դավաճանեց Սերժ Սարգսյանին վերջին պահին խցկվելով հեղափոխության վերմակի տակ։ Այս վարկագիցն է, որ մինչև հիմա չեն ներել Սերժ Սարգսյանն ու նրա ղեկավարած քաղաքական ուժը և պատեառիթի դեպքում հիշում ու հիշեցնում են դավաճանության այս աղաղակող ակտը։ Հերթական հիշեցման, եթե կուզեք հիշոցի, առիթը հոկտեմբերի 25-ի ԱԺ ճեպազրույցներն էին, հիշողնալ պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյաններ։ Գործիչներ կան, որոնք 2018 թվականին Փաշինյանից ուրախ են, որոնք նոր կոստյումներ են առնում նոր պաշտոնների համար, վիζίտկաներ էին սարքում, խայթեց խմբակցության ղեկավարը ակնհայտ օրենակնարկելով նաև հույիդային։